Ամեն ինչը ուղղակի ներծածված է քաղաքականությունը, քաղաքականությունը։ Անհնար է առանձնացնել այդ քաղաքականությունը։ Հայաստանի Հանրապետության օրակարգում կա 1 քաղաքական, ապակաղաքական, մշակութային, էգզիստենցիալ հարց։ Դա դավաճանի օր առաջ, վարկյան առաջ հերացումն է։ Ու որպեսզի կարողանանք մնացած բոլոր քաղաքական, մշակութային, երաշտական, չգիտեմ, գյուղատնտեսական, բոլոր մնացած այլ հարցերը կարողանանք կարգավորել շարժվել առաջ։ Եվ այո, թիվ 1 հարցը ամենաքաղաքական հարցն է։ Սակայն դա չի նշանակում, որ այն մարդիկ, ովքեր դա տեսնում են, որ դավաճանը իշք ներկայությամբ փակել է մեր ապագան, մեր ապագայի հույսը, այդ մարդիկ քաղաքականությամբ են զբաղվում։ Կներեք, ես չեմ ցանկանում, ես Նարեկ Մալյանը չեմ ցանկանում զբաղվել քաղաքականությամբ, բայց ես ցանկանում եմ ապրել այս երկրում, ցանկանում եմ այս երկրում այս պետության մեջ ապրել։ Դա է իմ ուզածը, դա է իմ նպատակը։ Այլ ոչ թե ով հիմա այստեղ կանգնած մարդիկ բոլորը, իրենց ըստ էության պահանջը քաղաքական է, իրենք քաղաքական պահանջում են, որպեսզի պահպանվի հայ առաքելական 1720 տարեկան եկեղեցին։ Դե եւ դա այո քաղաքական հարց է, դրանից ընդհանրապես պետք չի նեղվել կամ ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ քաղաքական է, թե քաղաքական չի։ Դա մեր լինել չլինելու հարցն է, դա մեր էգզիստենցիալ հարցն է, դա մեր գոյի պայքարն է։ Դա կլինի քաղաքական անունը, չգիտեմ, մշակութային, երաշտական, թե գյուղատնտեսական, դա իմ համար երկրորդական հարց է։ Շնորհակալություն։